Շատ հաճախ ուսանողները գալիս են բուհ, բայց իրենք էլ չգիտեն դա իրենց երազած մասնագիտությունն է, հա, դա իրենց տեսակին համարժեք մասնագիտություն է։ Մենք մեր կրթական մենտալիտետում ունենք այդ բարդությունը, որ ոչ բոլոր ուսանողներն են գալիս մասնագիտություն ստանալու, եւ դա իրողություն է։ Ու այդ պարագայում մենք էլ ենք բավականաչափ դժվար կողմնորոշվում, թե յուրաքանչյուր ուսանողի հետ անհատապես ինչպես աշխատենք։ Դա պահանջում է անհատական աշխատանք, եւ մենք այդ աշխատանքը իրականացնում ենք, որովհետեւ ամեն դեպքում ուսանողը եկել է, չէ՞, սովորում է։ Պետք է իրան էլ փորձենք մոտիվացնել, հա, թեկուզ եւ ինքը իր կարծիքով սխալ մասնագիտության մեջ է կամ եկել է սխալ մասնագիտության հետևից, կամ շատ հաճախ մեր իրականության մեջ, հա, հայրն է շատ ուզում, որ օրինակ տղան դառնա ֆինանսիստ, կամ մայրն է շատ ուզում, կամ կրկնօրինակել է ավագ եղբորը կամ քրոջը, այդպես հաճախ լինում է, որ իրենք գիտակցաբար չեն ունենում մասնագիտական կողմնորոշում, այլ պահի ազդեցության տակ կամ որոշակի իրողություններից, հա, լինում են նման դեպքեր, ու այդ մոտիվացիան շատ կարևոր գործոն է առհասարակ ցանկացած իրականության մեջ, այնպես էլ կրթության մեջ, եւ փորձում ենք անհատական մակարդակում աշխատանքներ տանել ուսանողների հետ, որ իրենց մոտ մոտիվացիան բարձրանա։